Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Այս երեկո մեր հյուրն է գեղանկարիչ Ռազմի 26-ը, թե ինչպիսի մտածողություն ունի գեղանկարիչը, թե ինչպիսի ծրագրեր ունի և ինչպես է նրա տեսակը ձևավորվել որպես գեղանկարիչ, մենք իհարկե այս երեկո կփորձենք պարզել այս կարճ ժամանակահատվածում, բայց մի բան ակնհայտ է, որ Ռազմիկը կարողացել է իր ստեղծագործական գործնական ընթացքում հասնել մի որոշակի աստիճանի, որը բոլորովին տարբեր է, որտեղ գույնը լողում է կարծես և հոգեվիճակը բոլորովին փոխվում է, երբ հետևում ես նրա աշխատանքներին, երբ անցնում ես նրա աշխատանքների կողքով, կարծես մի ուրիշ հանգստություն է իջնում հոգուդ վրա և նույնիսկ ամենափոթորկուն կտավները էլի իրենց մեջ ունեն այն կարևոր գիծը, որին նա հասնում է ինչ-որ մի գաղտնի հնարամտությամբ, թե ինչ է դա և ինչ գաղտնիք ունի գեղանկարիչը, գուցե այսօր, եթե լավ հարցեր տրվեն նրան, գուցե այսօր հնարավոր լինի նաև պարզել, թե ինչ գաղտնիքներ են նրան սնուցում և ինչպես է Ռազմի 26-ը կարողանում այդպես մտածել, այդպես պատկերացնել և այդպես պատկերել այն, ինչ հետո նա հանձնում է բոլոր նրանց, ովքեր դառնում են սիրահարները նրա արվեստին։ Ողջույն, Ռազմի։ Բարև ձեզ։ Մանկությունը իր շատ լուրջ ներգործությունն է ունենում հաստատ յուրաքանչյուր արվեստագետի վրա, իսկ գույները գուցե այն արվեստագետներն են հաջողված համարվում գեղանկարչության մեջ, որոնք պահպանում են ինչ-որ գույներ, որոնք մանկությունից են գալիս։ Ունես մի գույն, որն ամենասիրածն էր քեզ համար այդ շրջանում մանկության, որը բերել ես, կարողացել ես պահպանել և բերել մինչև այս օրերը, երբ արդեն ճերմակահեր այր ես։ Այո, սպիտակեցինք նույնի ջան, ճիշտ ես։ Մանկություն, որ ասեցիք, միանգամից հիշեցի, երբ որ մայրս գալիս է մեր տուն, թոռներիս է նայում, ասում է, այդ ճիշտ ասանք է իր թունալ գնգարը իր ամբողջ ժամանակ։ Մանկությունից ինձ շատ տպավորվել է, երբ որ ես առաջի դասարան էի գնում, կրպակի մոտից անցնելուց տեսա Սահանցի Դավիթի գիրքը, նկարազարդած մեր մեծանուն Հակոբ Կոջյանի հրաշք։ Հիշում եմ վազելով շնջակտուր եկա հասատուն, ասացի, որ մի ռուբլի տա պապան, այն վաղ մի ռուբլի արժեր, հա, սովետի են դեռ փողը չէր փոխվել, բան հետո 10 կոպեկ դարավ այդ փողը գարձը։ Վազելով եկա, հասա, արդեն փագում էին սրանք կրպակը, գողորացի, չէինք կորում, վաղծած էինք ասում, ինչ էինք ասում։ Բացեց, տվեց այդ գիրքը, ծանր գրգած եկա։ Եվ հիշում եմ, որ ինքնամորած նկարում էի Կոջյանի այդ պատկերները, հաթաթ արտանկարում էի, բան տնց։ Եվ շատ փոքրուց գնացել եմ, խմբակ եմ գնացել, նկարչական, չորրորդ դասը։ Ում նախաձեռնություններ դա ընտանիքում։ Մորս։ Նա էր ավելի ողջունում։ Մորս, մայրս հա շատ, ինքը շատ շնորհալի կինա, մինչև հիմա կա ընց ընտիր բաներ ահյուսում գործում, խենթ հանալի կերեխիքի համար։ Գեղարվեստի հակումները նրա մեջ եղել են միշտ։ Եվ ձերիցս բռնած տարավ խմբակ, տենց տարիքով մարդ էր առաջի դասատուն, ազգանունն էլ չեմ հիշում, բայց դրանից հետո եկավ Արմոն Ավետիսյան, Լսահոգի հետ վերջերս մահացավ, շատ լուրջ նկարիչ, շատ լուրջ, շատ նվիրյալ, ինքնամոռաց, որ չէր խոսում արվեստից, նկարչունից, բանից։ Չէ կարծում, առաջին այդ քայլերը որքանով են կարևոր հետագայի համար։ Շատ կարևոր են։ Ես հիշում եմ, իմ ընկերը կար, Վարուժը Գալաջյան, մահացավ, ինքն էլ մահացավ, չկա արդեն։ Մենք իրար հետ, որ գնում էինք խմբակ, հետո իրար հետ գնում էինք, մեր դպրոցը այգու մոտ էր, Փարոսի այդ այգին, որ կա այդ սարը, Մալաթյան, Երևանում։ Նստում էինք իրար կողք և ծառի է տարմատ այդ քոքը, այդ բունը, որ նկարում էինք կեղև, հիշում եմ, ոնց որ մրցման մեջ հլենք, ով երկար նստած կմնա ու կնկարում, մենք ժամերով նստած նկարում էինք, այն շիշկի նկա, ծառերը նկարում, այդ ես նկարում էինք, համար, այդ կան դետալ էլ, այդ ասենք տար մարակրկիտ նկարում էինք, և հիշում եմ, Արման ոնց էր ոգևորում մեզ, ոնց էր գովում, ոնց էր ասենք, ներշնչում, որ դուք պիտի նկարեք, դուք պիտի նկարի չեղնի եք, ասենց միջել գյումրեցու ակցենտ ուներ իրա մեջ, հողոր միրան կարգին։ Իրանից հետո ասենք Սամվել լներ Պետրոսյան, որը էլի մի քանի տարի առաջ մահացավ, մեր Շուշանի հայրը, Շուշան Պետրոսյանը։ Իմ ջոլ Շուշանին ուսումնանում դաս եմ տվել Թելեմիզյանում, իջմ եմ պստիկ երեխայր իրաստում, որ գնում ենք, սենց բալերինայի շրեր հակնում, պարում գալի գիրքս են նստում, երեխաները ընդհանրապես շատ են սիրում քեզ, այդպես նաև մեր ընտանիքում է եղել։ Մանանիկ է, ամենուր նարնկար է, վերում ձեց էր տալին այն։ Եթե այդպես չդասավորվեր մանկության ընտրությունը,
Ինչ ես կարծում, որևէ ուրիշ ինչ կարող էիր դու անել, որը էլի քո մեջ այսպես սեր էր եւ դա երբեմն գուցե կարոտում ես, երբեմն զղջում ես, որ այս ընտրեցիր, այլ ոչ այն, կար մի ուրիշ ալտերնատիվ, որը կարող էր նորից հետաքրքիր լինել քեզ համար։ Չգիտեմ, բայց ես հիշում եմ, որ փոքրուց, շատ փոքրուց, երևի առաջ երկրորդ դասարանից հիշում եմ, մտածում էի, որ կամ պետք է նկարիչ դառնամ, կամ օդաչու։ Օդաչու, ահա, ուրեմն օդաչուի հարցը կա։ Հիշում եմ նաև, որ չորրորդ դասարանեի մեր թաղում ունեինք շատ, շատ ընտիր մի հատ ուսուցչուհի ունեինք, որ ամբողջ թաղին էր դաստարի ոչ միայն երեխեքին, Քսենիա Ռուբենովնան, Լուսահոգի։ Ուրեմն նկատել էր, որ մատներս էր կարա, եկան, ինձ համոզում էին, որ գնամ ջութակ նվագեմ, ես տնից փախա։ Ես ջութակ սիրում եմ, պաշտում եմ, բայց որ նրնեմ նվագեմ, ինձ համար էդի… Ինչու՞։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Եվ հիմա, քանի որ հայտնաբերեցինք երկրորդ երազը, Ռազմիկ Սամվելցի, տեսնենք, թե արդյոք ճիշտ է, ես երբ ամենաառաջին նախադասության մեջ, երբ արդեն սկսեցի նկարագրել տեսակը այս արվեստի, կամ ես ինչպես եմ ընկալում Ռազմիկ Սամվելցի աշխատանքները, այնտեղ այդպես մի տեսակ լողուն մի բան կա, որը թրիչք է կարծես, որտեղ մի ինչ-որ բան կա, ուզում եմ հայտնաբերել և պարզել, արդյոք այն երազը, որ չիրականացավ, այդ թրիչքը, այդ տարածության էներգիան, այդ ամենը միասին զուգահեռ կարող է ապրել մարդու մեջ մինչև այս հասակը, նույնիսկ չգիտեմ, քանի տարեկան եք։ Շատ մեծ չեմ, շատ փոքր չեմ։ Լիդիա Տակեշիտան, ճապոնացի LA Artcore-ի executive art director, ընտիր արվեստի գիտական և մեծ ցուցանդեսներակազմակերպում, իմ անհատական ցուցանդեսը որ արեց, նկարների մեջ որ նայում էր, ասում էր, ոնց որ անընդհատ նկարների մեջ պար տեսնեմ, պարող տեսնեմ, պարուհի տեսնեմ, ես գծեր այդ բաները։ Միգուցե ճիշտ եք նկատել, նույն ջան, երևի լողացող բանը, չգիտեմ որտեղից է գալիս, բայց մի բան պարզ է, երբ որ նստում եմ նկարելու, մոռանում եմ, ինչ եմ սովորել, ով այս դաստվել, ինչ ա եղել, եւ լրիվ ենթագիտակցան, ինչ որտեղ տիեզերքի, աստծո հետ կապի այդ առնչության պահին արվում է, եւ ինչ որ հրամայականով արվում, ստե գիծա պետք, ստե գույնա պետք, ու սենց անում եմ, դուրս չի գալիք, հանում եմ անմիջապես, սենց, եւ եթե երբ որ հանկարծ մեկ էլ հասկանում որ ստացվել է, եւ այդ հրաշքը ծնվել է, այդ գեղեցիկը, արդեն ստապ եմ ելում, ստորագրում եմ, ուրախ բերում եմ երեխեքի սպան, բոլորին ցույց եմ տալիս, ասում նայեք, ի՞նչ լավ բան եմ արել։ Մի քիչ խաղի նման նկարագրեցիք, արդյոք խաղ կա գեղանկարչության մեջ։ Ես շատ լուրջ եմ վերաբերվում իմ նկարչությանը, չգիտեմ, շատ լուրջ։ Օրինակ անցած օրը հյուրեր ունեի եւ առոդվանից արդեն սպասում եմ, որ դիգամ, եկել հանկարծ զգացի, որ ուզում եմ նկարել, մի 4 հատ նկար եմ արել, հետո երբ որ արդեն կերել էինք, խմել էինք, բան էինք արել, ասի ձեզ պիտի ցույց տամ, այսօր 4 հատ լավ նկար եմ արել, եկան, նայեցին։ Սիրում եմ ցույց տամ, սիրում եմ այդ օրվա առած ինչ որ բերեմ, բոլորին ցույց տամ, կամ թեգուզ ինչ որ շրջանի գործեր որ անում եմ, մեկ էլ կարողա մի բան կազմակերպեմ, նկարիչներին, բաներին հավաքեմ, գրագվառեմ, բան, բայց վերջում ապրման շարում եմ մի հատ, որ ինձ ոչ թե իրենց կարծիքն այդ արկել, այնց այդ արկել, որենք մատ նայեն։ Դերանք կասեն լավա, թե վատա, ինձ այդկան այդ այդ, իսկապես այդ արկել չի, ինձ իմ աստված ոնց ասում եմ, ամենակարևորը այդ է, բայց պահանջ միշտ կա, որ ասենք նայեն։ Նույն ձևի ասենք, եթե արվեստանոցում նկարում եմ, առաջ երեխեմ, որ մտնում է, բերում է, կանգնացնում եմ նկարի առաջ, թե կուզ իգ տարեկան, ասում եմ, նա այս նկարի որ մասն ես հավանում, կամ եթե չես հավանում, ասա, երեխեքս մենց համարձակ, այսի լավ չի, շատ, շատ։ Անկումային տրամադրություն, եթե եղել է, ապա դա ինչ, որ կերպ անդրադարձել է այդ շրջանին։ Իհարկե, իհարկե, կարող անկումային տրամադրության ժամանակ հրաշալի մի գործ ծնվի, անճարը գործ կարա ծնվի, անկումային տրամադրություն կամ ոգևորված վիճակ, դրանք նախապայման չեն, որ գործը անպայման լավ պետք ուժեղ ստացվի։ Կարանկումային դեպրեսիվ վիճակում լես ոչ մի կետ չուզենաս, ոչ մի բառ խոսաս, նույնիսկ ու հանգարս մեկ էլ զգում ես, ուզում ես մի բան գծես ու անում ես ու կետեսար խորանում ես, մի հատ են ստեղ, որ մտքովդ էլ չի անցնում, այս ստեղծագործական, այս պահը, առասարակ բացադրելը իմ համար շատ բարդ է, բայց չի ասի, ես վերջինս ոնց որ ես ինքս եմ անդրադառնում, թե ինչ է կատարվում, ոնց է լինում, որովհետև նկարում են, շատերն են նկարում,
հարցազրույցի էի մեկի մոտ, ասում էր, ես ռեալիստական սիրում եմ, աբստրակտ շատ չեմ սիրում, այսինքն խոսակցությունները օրինակ իմ համար շատ են դիլետանտական։ Ինչ անշակում աբստրակտ չեմ սիրում, ռեալիստական սիրում։ Ռեալիստական այնքան համակարգը։ Ռեալիստական այնքան աղբ կա, եւ այո, համակարգը կամ վերացական այնքան աղբ կա, որ զզվելի բաներ են, այսինքն ընդ որ չոքի կա, որ զգացում կա, որ ճաշակ կա, որ շատ կարևոր բան անկարչանք։ Իմ համար շատ կարևոր բան է, որ ճաշակով լինի գործդ։ Ոնակ ես հաճախ կարամ նվիրեմ հասկացող մարդուն նկար, զուտ նրա համար, որ այդ տեսակը ճաշակը, որ ես ընդունում եմ ճիշտ, ինքը ունենա, շփվի այդ նկարի հետ։ Ինչ-որ բան ստանա սովորի կամ թեկուզ էներգիա ստանա ապրելու համար, ինչի՞ չէ։ Շատ լավ հարցադրում առաջացրիք, որտեղ պիտի խոսեի անպայման այն դպրոցի մասին, որ ենթադրենք միջնադարում գոյություն է ունեցել այդ ռեալիստական դպրոցը, և ենթադրենք ծնվել են այնպիսի ստեղծագործողներ, որոնց անունները այսօր զարդարում են համաշխարհային գեղանկարչության ամբողջ այդ կտավը մեծ առումով։ Ինչպես էր դրվածքը այդ դպրոցների, և ինչպես էր լինում, որ նման, այսպես ինչ ասեմ, կատարյալ գործեր էին ծնվում, որոնք միջև օրս զարմացնում են, որոնք ինչ դպրոց էր դա, արդյոք այդ դպրոցը կարելի էր պահպանել միջև օրս, և այսօր կարելի էր նման ձևով ուսուցանել, և արդյոք դա ճիշտ էր այսօր, ես չգիտեմ, այս շատ կուզեի այս խոհերը կիսել։ Մի անգամից ասեմ, որ այդ դպրոցները, որ իրանք ունեցել են, շատ ավելի մոտիկ են եղել արեստավորական հենքին, այսինքն պատվիրատու է եղել, որ իրան պետք է եղել էս նկարները, պորտրետ կամ որևէ, հա, կամ քանդակ կամ ինչ-որ բան, պատվիրատու է եղել, եւ պատվեր կատարողն էլ եղել այդ արվեստագետը, այդ նկարիչը, խոսանք ճանաչված մեծերից, ասենք օրինակ Վերոգեն վերածնության հսկաներից մեկը նա, ասենք նախա վերածնություն կա, չէ՞, երեք շրջանաչեր վերածնություն, բարձրացնություն եւ ուշ վերածնություն, ինքը ասենք այդ նախավերածնության հիմքերում էր կանգնած, որը հրաշալի նկարիչ էր, քանդակագործեր, իր ձիարձանը այսօր կանդատիոր Քալեոնիի, մինչ հիմա համար մեկ ձիարձաններից մեկն է, եւ որ մի օր արվեստանոց մտավ եւ հրեշտակի նկարը դեմքը տեսավ, որ արած է, եւ ինքը հասկացավ, որ այդ իր արածը չի աշակերտներից մեկն արել, շատ խիստ ասեց, ով արել էս դեմքը, ով աշխատել, Լեոնարդոն վախենալով ցույց եկավ, ասեց, ես եմ արել, ասեց, դուս արի արվեստանոցից, էլ դու ին մոտ սովորելու բան չունես, որտեվ արդեն տեսա, որ այս մարդ արդեն վարպետ է և կարա գնա իր համար պատվերներ անի, ինքը պետ չունի տեղ մնա ուրիշի տեղը զբաղացնի, պատվերներ են արել Նունե ջան, ուրեմն պատվիրատուն վերել է, ինքը էսկիզը գծել է, օրինակ Ռուբենսի մոտ ոնց, Ռուբենսը կիլոմետրով նկարներ արել, ֆիգուրներ հսկայական չափերի, այսպես լեն մսագունդերով այդ կանայք բան մոդան է ձևերն ժամանակ, ես պատի չա հսկական կտավները, Լենինգրադ որ գնում ես Էրմիտաժ, ասես պատեր կան, վախենում ես, այդքան ոնց է նկարը, բայց ինչ ա պարզում, ինքը ունեցել է տասնյակ աշակերտներ կամ երևի ավելի շատ, էսկիզը գծել ա, տվել ա, էսկիզը մեծացրել են տվել, հատվածաբար նկարվել են տարբեր, էսկիզը մեծացրել են աշակերտները, ինչան ասենք ինքը դա ասենք կարմիր բակգրաունդի վրա էր անում, իր տեխնիկան տենց էր, որ տակից է տակ գույնը գար հասներ, դու ասենք այդ գծել են, դու այդ լցրել են այդ տեղերը, որտեղ որ օրինակ հիմա դրանք ես սա սովորացնում եմ երեխքիս, ես դրանք շատ լավ ուսումնասիրել եմ, ես ունեի դասախոս Արմեն Վարդանյան, որ ասենք արտակարգ մասնագետեր էր, ամեն ինչի գիտեր, անգիր գիտեր էր ամեն ինչը, և ես թվա ցանկացած նկարիչ, որ որոշել է գեղանկարիչ դառնա, ինքը պետք է մի քիչ գոնե իմանա այդ ամեն ինչի մասին, գույնի, ներքի, այդ արեստավորական մասը պետք է իմանա, բայց մի ասենց անդունդ կա այդ արեստավորական տղեկի ու արվեստագետների, որ ծնվեցին 20-րդ դարից հետո, որ խոսացին արվեստի մասին, ինչպես օրինակ Մարկ Ռոթկոն էր խոսում, չէ, խոսում է, բայց ոնց լավ ճիշտ բաներ էր ասում, այսինքն արվեստի մասին ասում էր ոնց բաներ, որ մարդիկ մինչև էլ չէին անդրադարձել, օրինակ ինքը ասում էր աթորը կդնեք սենյակի կենտրոնում, Ռոթկոն, նկարները որ շարածը լիմ 4-րդ կողմը, դուք մենակ կլնեք այդ միջավայրում, ինքը զուգահեռ էր տանում եկեղեցու հետ, ասում էր եկեղեցում, որ նստում ես հոգևոր նկարները դրած, դու անկախ քեզանից գնում ես աստվածային թեմայի մեջ, այս պարագայում դու գնում ես իմ աշխարհը, որ ես եմ համարում ճիշտ, մի խոսքով իսկական արվեստագետներ, որ արվեստի մասին էին խոսում, ոչ թե վարպետության,
Արվեստով են շնչում, դրանք 20-րդ դարից հետո առաջ եկան, ասենք։ Ուզում եք ասել, որ դպրոցը կարող է շատ բան տալ, բայց Լեոնարդոներ կծնվեն ոչ ամեն օր, ոչ ամեն դար, ոչ ամեն տարի։ Ճիշտ է, ես համաձայնեմ, շատ եք ակնկալ բացատրություն։ Ոչ ամեն դար, դառնա ծնում։ Այո։ Դառնա ծնում։ Օրինակ Լեոնարդոյից առաջ մոտ 1000 տարի ոչ մի նորմալ արվեստագետ չեն գունեցել հունական արվեստ մեր խոսակցությունը գնաց արվեստի պատմիչը, բայց լավ, մի քիչ խոսենք։ Հունական արվեստը կար, ասենք 5-րդ դար, Հիսուսի ծննդից առաջ, Պոլիկլետ, Ֆիդիաս եւ այլ հսկա տղեկ են, հսկաներ են։ Դրանից հետո եկավ, ասենք, Մակեդոնացուց հետո եկավ Պերգամի դպրոցը, որ խառնվեց հունական արվեստը տեղի արվեստի հետ եւ ավելի բարձր մի հատ բան տվեց, ասենք, արդյունք տվեց։ Օրինակ, երբ որ Եթե կոչմեր հելենիզմ այդ շրջանը, որ Պերգամի դպրոցը նայում է այդ Զևսի զոհարանը, հիմա ասենք մեր պատմական Հայաստանի տարածքում, հա, Թուրքիայում է գտնվում, Զևսի արձանն Աթենասն է, մյուսն է, որ նայում ես ինչ գծի կուլտուրակա, ինչ պլաստիկա, ինչ մարմինը թրթրում է տակը, հենց զգում ես, դա վարպետներն են, բայց մոտ 1000 տարի ոչ մեկ կորցրին, այդ շկոլան կորավ, հիմա ասենք Լեոնարդոյի կամ Միքելանջելոյի քանդակները, որ ինքը Դավիթը մի կտոր Կիսա քանդված քարից սարկեց Միքելանջելոն, որ գցել էին մի կոմ վարպետները Իրանից առաջ, համարելով, որ դա պիտանի քար չի, բայց ինքը դրանից Դավիթ կերտեց։ Եվ առանց ինչ-որ ավելորդ բաներ, միանգամից մտավ քարի մեջ, կերտեց, ասում էին, ոնց ես քանդակում վարպետ, ասում էր, ես քարից հանում եմ ավելորդ մասերը, տակը թողնում եմ։ Լավ վերջաբաներ այս հատվածի համար, ռազմիկ, շատ ուրախ եմ, որտեղ այս խոհերը ինձ միշտ են հետաքրում, ես շատ սիրահար եմ գեղանկարչության եւ պիտի անկեղծորեն հենց արվեստագետի ներկայությամբ խոստովանեմ, որ Ռազմիկ Սամվելցի ներկապնակը ինձ համար շատ հարուստ է, գոնե ինձ համար, ես չգիտեմ, թե ինչպես է գնահատվելու հետագայում նա, նրա աշխատանքները, թե ինչպես է այսօր գնահատվում, շատ իսկապես, ինչպես ինքը քիչ առաջ ասաց, շատ չի էլ ինձ հետաքրքրում, մեկը հավանում է, թե ոչ, եթե ես սիրեցի, եթե ինձ ջերմություն տվեց այդ գործը, որը նա ստեղծել է, ապա դա դառնում է ինձ համար հարազատ մի միջավայր, եւ իսկապես երևի միայն արվեստը կարող է միջավայր ստեղծել, լավ երաժշտությունը, լավ ձայնը, լավ կտավը, դա է գույնը, աշխարը, ձայնը, այդ ամենը արդեն այն հրաշքն է, որ կարող է ստեղծել միջավայր, իսկ այդ միջավայրը ինձ համար ստեղծելու լավագույն միջոցներից մեկը հենց գեղանկարչությունն է, ու այդ աշխարում նաև Ռազմիկի ստեղծագործությունները, այդ իսկ պատճառով ինձ հաճելի էր նրան հանդիպել, խոսել նաև այն դպրոցից, այն ամենից, ինչ նա այս բաժնում մեզ ներկայացրեց, եւ նաև խոսել այն դպրոցից մեր հաջորդ բաժնում, որը նա ստեղծեց այստեղ Միացյալ Նահանգներում, երբ դեռ նոր էր եկել եւ շատ դժվար էր նման քայլ անել պատասխանատու պրոֆեսիոնալ արվեստագետի համար, բայց նա գնաց դրան եւ այսօր հարյուրավոր աշակերտներ նրա մոտ սովորում են, այս դպրոցի, այս դպրոցն են անցնում եւ գնում են դեպի նոր ուղիներ, որտեղից շատերը որպես գեղանկարիչներ են դուրս գալիս։ 15 տարի արդեն գոյություն ունի Art for Art գեղարվեստական դպրոցը, Art-ի դպրոցը, ստուդիոն, որը ղեկավարում է Ռազմիկ Սամվելց Հաջիկյանը։ Մնացեք մեզ հետ մի քանի րոպե, անց մենք կվերադառնանք։ Ռազմիկ Սամվելցի Art for Art գեղարվեստի դպրոցը շարունակում է իր գործունեությունը Գլենդելում։ Հայեցի դաստիարակությունից բացի աշակերտները ստանում են գիտելիքներ գծանկարչություն, գեղանկարչություն եւ կոմպոզիցիա առարկաներից։ Ավագ տարիքի աշակերտների համար գործում են դասարաններ, որոնք օգնում են երեխաներին ստանալ scholarship եւ հնարավորություն տալիս անվճար սովորելու բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Այստեղ գործում է նաեւ շաբաթօրյա հայկական դպրոց, առաջինից մինչեւ 8-րդ դասարանների ծրագրով։ Ժամադրության համար զանգահարել 818 291 0443 հեռախոսահամարով։ Սոնաֆե Adult Daycare, Քահանգա քաղաքի կենտրոնում, բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում։ Սոնաֆե տարեցների ցերեկային խնամքի տուն, ընտրյալ անձնակազմ, անհատական վերաբերմունք, առողջ սնունդ, ապահով միջավայր, երջանիկ երկարակեցություն, սա է բժիշկ Նուբարջանոյանի նշանաբանը։ Սոնաֆեն կնպաստի տարեցների մեջ առկա ձիրքերի և երազների բացահայտմանը և իրագործմանը, քննարկումներ, երկու պահ, լիարժեք ծրագիր։ Սոնաֆե տարեցների տուն, առողջապահական խնդիրների լիակատար բավարարում բժշկի, բուժքույրերի և այլ մասնագետների միջոցով։ Վայելեք բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում, շարունակեք զգալ կյանքի բերկրանքը ձեր հասակակիցների հետ միասին։
Future Auto. 7Q Spa. Վիճակագրությունը ցույց է տալիս, որ հիվանդությունների մեծ մասը սկսվում է աղիքներից։ Ձեր առողջությունը ձեր ձեռքում է։ 7Q Spa Medical Center-ը հիմա արդեն Գլենդելում առաջարկում է ստամոքսաղիքային համակարգի մաքրում։ Full detox, ամբողջությամբ մաքրելով ձեր հաստաղիկը մինչև 5 ֆիթ երկարությամբ։ Սա սովորական քոլոնիկ չէ, սա colon hydrotherapy է։ Մաքուր պահեք ձեր աղիքները և եղեք առողջ։ 7Q Spa. Suzy's Design, 25 տարվա փորձառությամբ կահույքի միակ վաճառակենտրոնը, որտեղ կա մեծ ընտրություն և բարձր ճաշակ։ Խանութում ցուցադրված կահույքը այժմ վաճառվում է առավել զեղչով։ Suzy's Design-ում է միայն, որ կառաջարկվեն հրաշալի գաղափարներ նորահարսերի համար։ Ուշադրություն, բարեկամներ, բոլոր ապրանքները վաճառվում են ջախջախիչ զեղչերով։ Միայն Suzy's Design-ում դուք կստանաք արագ և սքանչելի սպասարկում։ Միակը, որտեղ կարող եք վերանորոգել ձեր տան կահույքը և առավել գեղեցկացնել այն։ Suzy's Design. Ուրախ նորություն մեքենա ցանկացող մեր հայրենակիցների համար։ Դուք ապրում եք La Crescenta, La Cañada կամ Թահանգայի շրջանում, այժմ կարող եք այցելել Cars 911-ի նորաբաց երկրորդ կենտրոն Օնիկ Մեհրաբյանի ղեկավարությամբ 3343 Futil եւ New York փողոցների խաչմերուկում։ Cars 911 323 222 2400։ Եթե ուզում եք լավագույն ավտոմեքենա ձեռք բերել, կանգ առեք Cars 911-ում Օնիկ Մեհրաբյանի ղեկավարությամբ։ Ծրագրի այս բաժնում գեղանկարիչ Ռազմիկ Սամվելցի հետ մենք փորձենք խոսել մի փոքր իր դպրոցի մասին, կամ այն դպրոցի մասին, որ Art for Art-ն է անվանեց 15 տարի առաջ։ Դպրոցը ստեղծվեց, մի քիչ դեգերեց տարբեր շենքերում այս շրջանի և ի վերջո կանգ առավ շատ գողտրիկ մի անկյունում, մի երկրորդ հարկում, բավականին ջերմ մի սրահում, որտեղ տասնյակ երեխաներ, արդեն սերնդափոխություն է եղել երևի այս դպրոցում, չէ՞, հավատներ են եղել, 15 տարի արդեն դպրոցում, այժմ կան փոքրիկներ, 7-8 տարեկան և նաև 18-19 տարեկան, ու կան նաև շատ մարդիկ, որոնք հասակով են, բայց որոշում են ինչ-որ շրջան փորձել, այո, փորձել նկարել։ Այս մասին էլ դեռ կարելի է խոսել գեղանկարչի հետ, բայց մի փոքր խոսենք դպրոցի մասին, որտեղ դպրոցի 15-րդ տարելիցին նվիրված վերջին հանդիպմանը, որը տեղի ունեցավ, ցուցահանդես հանդիպմանը, որը տեղի ունեցավ Գլենդելում, Սուրբ Աստվածածին եկեղեցու սրահում, առաջին հարկում, շատ բազմամարդ էր այս ցուցահանդեսը, և նաև սրբազան հայրներ այնտեղ, մեր հոգևոր հայրերը, ու շատ անվանի մարդիկ, նաև արվեստաբաններ, որոնց հետ ես հասցրի մի փոքր զրուցել և գնահատական զգալ, թե ինչպիսի գնահատականի արժանացավ տարբեր մասնագետների կողմից ցուցահանդեսը կամ երեխաների աշխատանքները, կարելի ասել, որ լուրջ հաջողության է հասել դպրոցը, Ռազմիկ, ինչպես եք գնահատում դա և ինչպես եք պատկերացնում այս դպրոցի հետագա աշխատանքները ավելի լայն առումով? Դպրոցը, Նունու ջան, ես փորձել եմ, պատահական չէ երևի մեր զրույցը միջնադարյան վարպետների և այլ եւալ, ես փորձել եմ այդ թենքի վրա կառուցեմ, այսինքն իմն էլ, ես էդի իմ արվեստանոցն է, հրաշք արվեստանոց է, ստուդիո Գլենդելում, լուսավոր, հրաշալի, և ես ընդ նկարում եմ, և շաբաթվա մեջ 3 անգամ եմ ընդունում երեխեքին, ասենք 4-7, 5-7, և շաբաթ 3-ան ժամերին, և շաբաթ օրը առավոտվանից երեխեք գալիս են, ամեն անգամ նոր գործ են տեսնում, ասենք մենք զրուցում ենք, հարդ կարծիքներով կիսվում ենք իրար հետ, երեխաները անընդհատ շփվում են այն արվեստի հետ, որ ես եմ համարում ճիշտ, ունենք ասենք կարող 5 տարեկան երեխան նստի և նրա կողքը նստի մի 15 տարեկան արդեն ուսանող, որը շատ ավելի լուրջ բաների մասին է իր խնդիրները, շատ անհատական է պարապվում երեխեքի հետ, և այս առումով հավատացեք ինստիտուտում էլ մենք, որ սովորում ենք Երաշտադ Ադրիգան ինստիտուտում, երրորդ կուրսից հետո երրորդ, չորրորդ, հինգերորդ կուրսի ուսանողները իրար հետ էին նստում, և չէր բացառվում, որ ասենք հինգերորդ կուրսի ուսանողը կար նախանձով նայր, թե երրորդ կուրսի ուսանողը։ Եվ մի բան սովորես, երրորդ կուրսի ստեղծագործողի։ Ես եղել եմ 5-րդ կուրսի ուսանողի աշխատանքի վրա մի փոքր օգնել եմ, և շատ ավելի լավ գնահատական ստացել, իհարկե, եթե խնդրել են այս բանով։ Այսինքն երեխից կարելի է սովորել, այն երեխան, օրինակ 5-6 տարեկան, որ ինքնաբուխ ինք իրանից նկարում է աստու, էներգիան բաց են, չէ՞, մինչև 11-12 տարեկան երեխեքը
Իրանց համար տիեզերքը բաց է, հետո ափակվում, հետո գալիս է գիտակցություն, հետո գալիս է գոյատևելու եւ այլ հարցեր, բայց այդ մինչեւ այդ տարիքը բոլոր երեխեքներ համարյա 90% տաղանդավոր են։ Եվ լավ է, եթե մինչ այդ սկսեն նրանք զբաղվել նկարչությամբ։ Շատ լավ է, որ ոգևորեն երեխեքին, որ իրանք եթե նկարում են, չասենք դե հերիք հա ներկեցիր, թափեցիր, թող ներկա պետ բեղածը մի բան չի, տան երեխեքը նկարեն։ Ինչքան շատ նկարեն, այնքան իրանք ինքնա արտահայտվում են եւ իրանք ինքնա բանը ինքնա հաստատում է, սելֆի ստիմ են ասում այդտեղ։ Որտեղ է գալիս այն ուժեղանումը, որ նրանք ցմոտ արդեն հայտնաբերվում է ուժեղանում, ինքնավստահություն։ Այո։ Այ գալիս է մի պահ, երբ արդեն հնարավոր է վարպետի կողմից որոշել, թե այս երեխան ունի իսկական հակումներ, թե ոչ։ Հա, իհարկե, իհարկե։ Շատ արագ է դա հայտնաբերվում, թե կարող է մեկը շատ էսպես դանդաղ առաջ գնալ, բայց ի վերջո շատ հետաքրքիր գեղանկարիչ դառնալ։ Ամեն ինչ հնարավոր է, Աստծո ձեռին ամեն ինչ, նույն ջան։ Հավատացեք, դասախոսից շատ բան չի պահանջվում, դասախոսը եթե հասկանա, որ պետք է երեխան չխանգարի, ընդամենը չխանգարի, որ երեխան շնչի, հանգիստ շնչի, իր ջուրը կուտը դա, ոնց ասած, որ երեխան լավ ջերմոցային ինչ-որ թեթև պայմաններ ստեղծի իր համար, որ ինքը ցալի։ Ոնց որ գրքում ասած, չէ՞, որ ասում է հատիկ ընկավ քարի վրա, չորացավ կամ տիտիկները կերան, ընկավ պարարթողի մեջ, ծլեց։ Էսա, եթե պարարթող կարանա ստեղծի դասատուն աշակերտի համար, հերիք է, բավական է, ինքը պետք չի շատ դնի իր տեղը նկարի, իրանը բրդի անպայման, որտեղ ամեն երեխա ինքնուրույնությունը, ինքնատիպությունը Աստված ամեն մեկի մեջ մի բան դրել է, որ անըմբռնելի է, դու չգիտես։ Այնտեղ կարող է Վան Գոգ այն պստլիկը, կարող է մինաս հատ այնտեղ դառնում, կարող է շատ գիտեմ, այդ հանճարը դու բռնես իրան շատ բան տաս, շատ խեղտես, ինքը կջարդվի, կպրսնի։ Ինչո՞ւ է բացատրում այն փաստը, որ գեղանկարչության կամ քանդակագործության մեջ ավելի շատ հսկաներ տղամարդկանց ասպարեզում են ծնվում, այսինքն ավելի շատ տղամարդիկ ենք տեսնում, այդ սերն է թակավորում այս արվեստներում։ Ես կարծում եմ ժամանակի առումով էլ է այդպես եղել, ժամանակն է այդպես ստեղծել պահանջարկը։ Հիմա էլ նույնն է, կարծում եմ, ավելի շատ գերակշռող մեծամասնությունը տղամարդիկ են, որոնք սանձ իրենց ձեռքին։ Բայց կամաց-կամաց կփոխվի, բանը, որովհետև կանայք արդեն կարողանում են որոշ դեպքերում ավելի լավ աշխատել, ավելի լավ առաջ գնալ, պաշտպանված են պետության օրենքի կողմից, առաջ ասենք ուժեղ տղամարդն է եղել, չէ՞, ասենք դիկտատորանող ինքն է եղել, կինը ամուսնացել է երեխա բերել, հիմա երեխի կետերից ունի, թե արվեստ ստեղծի, տղամարդիկ ասենք ավելի այդ կողմից անկախ են եղել, ազատ են եղել, օրինակ Գոգենի պես հասկան, մինչև 40 տարեկանը ապրում էր Լոնդոնում, երեխիկը, որ դառան 17-18 տարեկան, ասեց, ես դեզի արդեն պահել եմ, հիմա գնում եմ նկարիչ դառնամ, ինքը առաջ շաբաթ կիրակի օրերն էր նկարում սիրողական, տեղափոխվեց, եկավ Փարիզ, ընկավ այդ իմպրեսիոնիստների բաների շրջապատի։ Եվ աշխարհը Գոգեն ունեցավ։ Այո։ Հետո ասենք, երբ որ ինքը հասկացավ, որ արդեն գթել է իրան, հասել է ինչ-որ բանի, գնաց Թայթի, որ դարիվ կտրվեց։ Մենակության մեջ կտրվեց բոլորից եւ ստեղծեց մի հատ արվեստ, որ այսօր ասենք, եթե մատերի վրա կարանք հաշվենք արվեստագետների մեծ այդ պլեյադան, այդ աստղաբույրը, ինքը դրանց մեջ է եւ շատ լավ տեղ զբաղացնում, շատ լավ տեղ զբաղացնում։ Այսօր իմ խնդիրը ես աշակերտներին փորձում չխանգարեմ, փորձում շատ կամաց, շատ զգուշ ձևի իրանց ուղեմ, շատ զգուշ, որ մյուս անգամ իրան թվա, թե ինքն այդ գլխինգ է, ես քիչեմ էլ ասա իրան, որ դիգնավստահություն է, դուխ իրա ոգին պահեմ, եւ երեխեքը պատկերացեք, մեկ երկու ամիս հաճախելուց հետո ծնողները զարմանում են, թե իրանց երեխան ոնց է մեծացել, մեծանում են, երեխեքը լրջանում են, հասունանում են, դպրոցում է սկսում ավելի լավ գնահատականներ ստանալ, կամ շատ ավելի արագ են ընկալում առարկան դասը, եթե առաջ պիտի ծախսեն կես ժամ կամ մի ժամ, հիմա շատ արագ են սովորում, որովհետև աչք կիսագունդը զարգացնում է այս արվեստ կոչեցյալ այս նկարչությունը, որ նայում նկարում է, ասենք բնությունից կարող նայ նկարի, կոպիա կարող անի, աչքը սրվում է, ինքը սկսում է տեսնել, մարդկանց մեծ մասը նայում է, բայց չի տեսնում լույսն ու ստվերը, նախի խաղերը, մոտիկն ու հերոն։ Այսօր իմ 5 տարեկան երեխուն, որ հարցնես ես պրինցեսին, ես
Arcadas teres ne galchun inch es mez nakare isk palata pokres nakare ink gidi vor palata herva dran amar pokra eli chist e haskan me kam tsanoner kan asmen paun Samvels esor tagas hiatsats gorumer te nayn tsirun arevamuta ampere varvum en ban asmen es yerpek chey nakate aiskan erekhek e pokhvumen urish kerpen sksum nayel ashkharin haskat ete nran nuis nakare che chedarnan inch masnagidutyun irank entren Bolorits lav en linelu, aiskan nrantsits ovker vor arvesti daseri chen gnatsay, arti aveli lav en linelu. 100% apatsutsvats ban a. Mer nkarichneri mez masa vor ekan, o bolor nkarcham chapretsin kam nkarchakan imch emal tagan, asenk voskerchakan en kam mek urish gordzov en zbavats. Inch gordzi iran gnatsin, mek erku amis eto egan aveli lav kan mnatsats bolor et vor et asenk tekuz atamna tekhnik darav muse kam muse es imch voskerchun tekuz urarets ink shat aveli lav al anum vordev Ինքը արդեն զարգացել է, այդ տեսողական հիշողությունը իր ուժեղը, ինքը արագ է տեսնում այդ ամենը։ Բացի դա, կարծում եմ այդ դպրոցը նաև ամենից շատ զարգացնում է համբերատարությունը մարդու մեջ, որովհետև կարելի է մտածել, որ մարդը ոչինչի առջև այդքան երկար չի կարող նստել եւ համբերությամբ ստեղծել մի բան, որը կարող է միայն այս ասպարեզում լինել։ Ճիշտ է, ասեցիք, Նոնե ջան։ Ծնող կա բերում է երխուն, ասում ախ շատ ասիրում նկարել, բայց ես սրան երբեք նստակ չեմ տեսել, ոնց պտի ժամուկ ես նստի նկարի։ Հետո գարիսա դրան որանքից նայումա, տեսնում երխեն նստած, քրտնաճան, մերութված, ես նկարումա, տանջումա։ Այսինքն այդ առումով էլ է ճիշտ, դաստիարակումը նաև համբերատարությունը, արածը սկսել եւ հասցնել մինչեւ վերջ, կիսա չթողել, շատ շատ լավ բաներ ունի, շատ մարդը ընդհանուր զարգացման առումով, ինչքան որ երաշտություն գրականություն, փիլիսոփայություն, ամեն ինչը պետք է մի քանի անգամ առավել նկարչունն է պետք, որ մարդը լիովին բացահայտվի։ Ռազմիկ, հիմա ժամանակներ են, որտեղ մեծամասնությունը կարելի ասել շատ կոպիտ բան պիտի ասեմ, այս հաղորդման մեջ նույնիս չէի ուզի, որ այս տարածության մեջ հնչեր սա, բայց պիտի ասեմ, որովհետև դա այդպես է, ցավոք սրտի։ Մարդը շատ չի գնա կտավ կամ գեղանկարչական աշխատանք ունենալու համար ինչ-որ բան վճարելու եւ դա բերելու իր տանը կախելու։ Ուրիշ բաներ են ավելի, ուրիշ արժեքներ են հիմա ավելի թանկ եւ ավելի շատ շատերի համար հաճելի, բայց միևնույն է արդը մնում է ամենաթանկ պահանջվող արվեստների, երևի ամենաթանկը։ Ինչ է տեղի ունենում իրականում, ինչպես է դա զանազանվում, ինչպես են լինում իսկապես գնահատողները եւ միշտ արդը իր արժեքը պահպանում է եւ այն անվերջ աճում է, այսինքն որևէ հանճարեղ գլուխ գործոց դեռ երբեք իր արժեքը չի գցել, այն միշտ բարձրացնում է իր արժեքը, որն է սրա գաղտնիքը։ Գաղտնիք չկա, եթե Վան Գոգը խեղճ իր կյանքի օրը ընդամենը մեկ նկար վաճառեց, այն էլ Ենել ոչ ինքը, եղբայրը կարծեմ, հա։ Եղբայրը ամբողջ գալերիայի տեր էր, եղբայրը մեծ հնարություններ ուներ, իրան ապահովում էր, որ ինքը ազատ ստեղծագործի։ Այսօր աշխարհի ամենաթանկ նկարիչներից մեկն է։ Եվ այն առնողը, ինչպես նկատեցիք, որ գնում է Վան Գոգ, ինքը գիտի, որ հենց առավ արդեն փող ունի։ Արդեն հաջորդ պահին այս փողը ավելի բարձր արժեք է իր համար։ Շատերը առում դրում են սեյֆում, որ գիտեն, որ ասենք ես կան միլիոն ունեն դրած։ Եվ գումար ասենք օգտագործում են ուրիշ։ Ախր արվեստը ինքը այնքան անըմբռնելի աստծո նման մի բան է, համեմատելու չլինի, բայց այդպես մի բան է, ինքը անհասկանալի անըմբռնելի բան է։ Օրինակ մի աշակերտ ունեի, որ անդադ ինձ հարցեր էր տալիս, ինչի այդ նկարիչը գործը թանկ, կարող է շատ թանկ ներկերով նկարել, կարող է շատ ոսկիներ օգտ, ասում եմ եղբայր կապ չունի, թան ներկը կապ չունի, նույնը ոչ մի կապ չունի, այդտեղ կապ ունի ոգին, կապ ունի թե ով այդ ստեղծագործողը եւ իշկանով այն կնվիրյալ եղել իր գործին, իշկանով հավատացել այն տիրոջում, որ ծառայում է։ Չես կարա, չես գու տիրոջ ծառայես։ Չես կարա։ Էսա։ Եթե արվեստի մեջ ես, ուրեմն մեջն ես, եթե մեջ չես, ուրեմն չես կարա, գնա ասես ՍՍՆ-ն, ես իմ չեր անես, հետո ասես նկարեմ։ Ինչ դի նկարես։ Հոգի դադարկա, դու ոչ մի կապ չունես այդ ամեն ինչի, ասենք թե հա ներքի մեջ կարաս վրձինը թաթախես ու քսես կտավին, բայց դա ինչ պիտի, ոչ մի բան չի ստացվելու։ Դու պիտի գիշեր ցրեք այս գործի մեջ, լես որ ինչ-որ մի բան հնարավոր լինի, որ կարող է եւ անես եւ չանես։ Էսես կարողայի հարցին է, հենց դա է պատճառը, որ արվեստի գործը այդքան թանկ արժի կամ ոչինչ չի արժի։ Այո, արհեստավորը եթե գործ անում, իր ժամական այսքան արժի, ինքը դուրս արկես դրեց, ինքը գիտի որ գործը արեց,
Եվ ես կամ տիվճարվի դրա համար, բայց նկարիչը կարող է նկարի, նկարի տարիներով նկարի եւ ոչ մի կոպեկ չտա այդ գործին։ Սենց հարաբերական բաներ կա, որ էտա որ եկել հանկարծ քինը բարձրացնում ցարքում է աստղաբաշխական ինչ-որ մի բանի, որը ոչ ժամով, ոչ նյութով չես կարա արժևորես։ Այստեղ արկայությունը արվեստագետի, արվեստի հզորության եւ ինչքան ասենք ազնիվ, ինչքան ոգևորված ըղե, ոգեշնչված ըղե Բաներ կան, լիքը։ Բարի։ Մի միլիոն բան կարելի, որ կարելի ասել, թե ինչի է դա։ Բարի։ Պիտի նաև ուրախությամբ հայտնեմ իմ շատ սիրելի երուսաղեմցիներին, որ այսօր ձեզ ներկայանում եմ մի գեղանկարիչ, որը պահանջված է, որի ստեղծագործությունները շատ ու շատ բնակարաններ ու տարբեր սրահներ են զարդարում արդեն վաղուց, և որին առաջարկվում են շատ ցուցահանդեսներ, եւ անհատական, եւ տարբեր արտ, այսպես խմբային շրջանակներում, եւ ռազմիկը այդտեղ էլ միշտ կարողանում է տարբերվել, նրա ստեղծագործությունները միշտ են տարբեր եղել, եւ ցանկալի կլիներ, որպես իր հաղորդման հաջորդ բաժնում Եղանկարիչը մի փոքր խոսեր այդ մասին, ու նաև գուցե շատ հաճելի նորություններ կունենա ապագայի վերաբերյալ ցուցահանդեսների եւ տարբեր այլ աշխատանքների, որտեղ դուք եւս կարող եք ներկա լինել, եթե մինչ այժմ ծանոթ չեք եղել կամ չեք եղել նրա ցուցահանդեսներում։ Այդ հնարավորությունը մեզ վստահ եմ Ռազմիկ Սամվելցը դերևս կտա եւ կկարողանանք հասցնել, սիրել, գնահատել եւ արժեւորել նրա գործերը։ Այժմ պետք է մի փոքր գովազդային դաթարով մենք հեռանանք, որից հետո վերադառնանք եւ ավարտին հասցնենք մեր այս զրույցը։ Ռազմիկ Սամվելցի Art for Art Արվեստի դպրոցը շարունակում է իր գործնեությունը Գլենդելում։ Հայեցի դաստիարակությունից բացի աշակերտները ստանում են գիտելիքներ գծանկարչություն, գեղանկարչություն եւ կոմպոզիցիա առարկաներից։ Ավագ տարիքի աշակերտների համար գործում են դասարաններ, որոնք օգնում են երեխաներին ստանալ scholarship եւ հնարավորություն տալիս անվճար սովորելու բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Այստեղ գործում է նաեւ շաբաթօրյա հայկական դպրոց, առաջինից մինչեւ 8-րդ դասարանների ծրագրով։ Ժամադրության համար զանգահարել 818-291-0443 հեռախոսահամարով։ Elegant Body Shop. Վաղուց հայտնի է, որ ձեր ավտոմեքենան այստեղ հմուտ վարպետների շնորհիվ ստանում է Elegant Տեսք։ Գառնիկ Վարդանյանի տնօրինությամբ գործող Elegant Body Shop-ի նշանաբանն է աշխատանքի բարձր որակ, արագ սպասարկում, մատչելի գներ, բարեհամբույր վերաբերմունք։ Անհրաժեշտության դեպքում տրամադրվում է անվճար ավտոմեքենա, առաջարկում է ձեր մեքենայի յուղը փոխել այստեղ։ Բաց է լուսաբացից մինչև ուշ-գիշեր։ Ձեր բարեկամությունը այս հաստատության հետ նշանակում է վայելել ապահով, գեղեցիկ ու շքեղ ավտոմեքենա։ Հեռախոս 818-409-1902 Elegant Body Shop. Այս գովազդի նպատակն է տան կամ բիզնեսի վերանորոգման, հատակագծերի փոփոխության, տան կամ գեսթհաուսի ավելացման եւ ռիմոդելինգի դեպքում օգնել ձեզ։ Ամենակարճ ժամկետում մենք քաղաքապետարանից կստանանք բոլոր իրավունքները, պերմիտները, կկարգավորենք ձեր թույլ տված շինարարական խախտումները օրենքի սահմաններում։ Միաժամանակ կկատարենք վերանորոգման եւ կառուցման աշխատանքները բարձր որակով։ Դիմեք մեզ եւ այս բոլորը կարվի ձեզ համար հեշտ ու մատչելի։ All for Health. Առողջապահական կենտրոնի մանկաբուժական մասնաճյուղը այժմ գործում է նոր հասցեով։ Բժիշկ մանկաբուժ Գագիկ Խոլյանին այցելելու համար նախապես զանգահարեք։ Մեզ համար կարևոր է ոչ միայն ձեր երեխաների առողջությունը, այլ նաև ժպիտը։ Ուրախ նորություն մեքենա ցանկացող մեր հայրենակիցների համար։ Դուք ապրում եք La Crescenta, La Cañada կամ Թահանգայի շրջանում, այժմ կարող եք այցելել Cars 911-ի նորաբաց երկրորդ կենտրոն Օնիկ Մեհրաբյանի ղեկավարությամբ 33-43 Foothill եւ New York փողոցների խաչմերուկում։ Cars 911 323-222-2400։ Եթե ուզում եք լավագույն ավտոմեքենա ձեռք բերել, կանգ առեք Cars 911-ում Օնիկ Մեհրաբյանի ղեկավարությամբ։ Փոքր խոսել այն, այսինքն ճանապարհ անցնել նրա հետ, թե ինչպիսի առաջարկներ են եղել նրան այս տարիների ընթացքում,
ինչպիսի ցուցահանդեսների է մասնակցել, որոնք շատ պատվաբեր են յուրաքանչյուր արվեստագետի համար, եւ գուցե նոր առաջարկներ ու նոր նպատակներ կան, վստահ եմ արվեստագետը պետք է դա ունենա, որոնց մասին էլի կարող եք կիսվել եւ ուրախություն պարգևել մեզ։ Սիրով, Նունի ջան, սիրով։ Ես կուզենայի անդրադառնալ մեր 15-ամյակի այս ալբոմին, որ տպեցինք։ Այո։ Շատ, շատ գեղեցիկ կատալոգ ստացվեց, ստեղ մեր ամբողջ պատմությունը կա, 15 տարի դպրոցը գոյատևել է եւ բավական լուրջ հաջողություններ են գրանցել։ Մեր աշակերտները ցուցադրվել են տարբեր միջազգային ցուցահանդեսների, ճապոնացիների հետ, կորեացիների հետ, ամերիկացիների հետ, աշակերտական նույնիսկ ինտերնացիոնալ ցուցահանդեսների են մասնակցել իմ աշակերտները, որտեղ եղել են նաեւ մրցանակաբաշխություն, առաջ երկրորդ, երրորդ տեղեր են գրավել։ Շատ լուրջ բաներ, շատ լուրջ միջոցառումներ ես աշակերտներիս համար անում եմ, որ ելի հպարտը զգան։ Նույնիսկ ասենք այդ ցուցանձներ ինչով են նա, որ առիթ են ունենում երեխեքը համեմատ են իրանց աշխատանքը եւ ճապոնացու աշխատանքը, իրանց աշխատանքը եւ հրեայինը եւ ամերիկացունը, թող երբեք ոչ մեկին չթվա, որ դրանք շատ ավելի լավ են, քան մենք, մենք ենք լավ։ Իրականում եմ ասում, իրանք բոլորը գալի խոստովանում են, որ ինչքան լուրջ են իմ աշակերտները աշխատում, ինչքան լավ են գույնը զգում։ Սրանք ցուցահանդեսներ են, որ պետք են երեխին։ Նույն ասենք դրդապատճառներով ես 2007 թվականին ինտերնացիոնալ ցուցահանդես կազմակերպեցի Երևանում, Ժամանակակից արվեստի թանգարանում։ Լուսահոգի Իգիթյանը, որ իմացա, որ իր ամոթ եմ ուզում անեմ, վերկացավ տեղից, գրգեց, Ռազմիկ ջան, ասեց, «Էսի քո կյանքի լավագույն քայլներ»։ Միանգամից հասկացավ ինչի մասին է, որովհետև երբ որ ես Թերելմեզյանում դասավանդում էի, աշակերտներ ունեի, սկլորիկներ էին գծում, բերում էին, «Բա պարոն Հաջիկյան, էսի կոնցեպտուալ արտա» եւ այլ եւ այլ, «Էսի էսայնի է նա»։ Ես ուզեցա այդ ամեն ինչը, որ այսօր անում են ստեղ օտարները, տանեմ իրանց աչքով, ասի թո տեսնեն, որովհետև նայեք, Թերելմեզյան ասենք ուսումնարանը, որը ունի ուղղվածություն, այնտեղ դասավանդում են ռեալիստական լուրջ նկարչություն, լինի ասենք վերածնության վարպետներ, ուշ վերածնություն, միշտ ասենք 17-18-րդ դար, նույնիսկ իմպրեսիոնիստական ասենք այդ բոլոր ասենք իրենց ասում էր։ Նույն բան ասենք իմ դպրոցում է, ես այդ բոլոր տեխնիկներին ծանոթացնում եմ, այդ վարպետներին ծանոթացնում եմ երեխեքին, որ իրենց մոտ բացտեղ չմնա։ Այսինքն եթե մեկը ուզում այսօր մի հատ նոր բան բերի աշխարհ, ինքը պետք է ամեն ինչը լավ կերած, մարսած լինի, որպեսզի կարողանա անի մի բան, որը իրանն է, որ իրանից է դուս գալիս։ Այս կատալոգը, որ տպեցինք, Նունի ջան, օրինակ այստեղ հենց առաջեջում ես զետեղել եմ այդ նկարը, որտեղ Glendel Art Library-ին, Brand Lab Art Center-ը, իր reopening-ը, որ 3-4 տարի վերանորոգման էր կանգնած, իր բացում արեց իմ նկարներով, իմ եւ այստեղ 3 ուրիշ նկարիչներ էլ կան իհարկե, որոնց չեմ թվում, օտարներ են, հրեա եւ ամերիկացի։ Իմ առաջին անհատական ցուցահանդեսը Արելայ Գիթյանը, որ էլ ես չեմ գնացել, ինքն եկել, լսել էր իմ մասին, եկավ արվեստանոց, տեսավ, մի անգամից առաջարկեց ցուցահանդես անել, 94 թվին էր դա։ Նույն պահին, ասենք, մի երկու ամիս առաջ ցուցահանդես էին արել ինձ համար Բեյրութում անհատական ցուցահանդես։ Այսինքն այդ առումով ոնց ասած, ես չեմ ընկել, որ ինձ ցուցահանդես անել, ես իմ համար նկարի շարել եմ պատտակ, եւ երբ որ մարդիկ կզգացել են, որ պետք է ցուցադրեն, ցուցադրել են։ Նույն ձևի ասենք Լիդիա Թակեշիտան ճապոնացի, երբ որ 2011-ին իմ անհատականը արեց դամթանում, ստեղ էս ալբոմի մեջ այդ նկարները մենք զետեղել ենք բոլորը, արդ կուննակ կնայեք, հետո եկավ արվեստանոց, ես նայեց, պատտվեց այդ պայն, որ եկավ լիքը երեխեք կային, մոտը շաբաթ օր էր, դասի տալիս, ասեց ցուցանդես կուզես անենք, ասի ոչ, չեմ ուզենա, բայց ասեց 3-4 տարի մեր մոտ հերթ է, ասի դե հերթա գրեք որտենց։ Բայց չեր անցել մի 6 ամիս, չեր անցել 4 ամիս, երևի ասեմ մեսեջա թողել, որ իմ մոտ մի հատ տեղ է բացվել, ես ուզում եմ անպայման քո ցուցահանդես անեմ, եւ իր կենտրոնական այդ սրահում արեց, որ շատերը զարմացած են, թե ոնց անհատական արեց քո համար, այդտեղ հիմնականում արվում է 2-3 նկարիչներով, բայց քո համար անհատական արել, բայց շատ հաջող ցուցահանդես էր, շատ լավ էր։ Այս գիրքը մենք տպեցինք, այս առումով ուզում եմ խորին շնորհակալություն ասեմ Մուշեղ Սրբազանին, որ օգնեց մեզ։ Իմջալը Սրբազանը եկել եւ որ ներա մեր բոլոր հոբելյանական ցուցահանդեսները, լինի Քրիստոնյա Հայաստան 1701-ի նվիրված ցուցահանդես, լինի մեր 5-ամյակի ցուցահանդեսը, որ արեցինք Սիս Փալասում, այդտեղ բանի Սանլանդի, գիտեք, այդ 10-ամյակի ցուցահանդեսը արեցինք, նորից ալբոմներ տպել ենք 5-ամյակի, 10-ամյակի եւ 15-ամյակը, փառք Աստծո, կարողացանք տպել
Իմ շնորհակալությունը նաև Վահան Պստիկյանին, որը այդ պահին ուրեմն եկավ եւ շատ լավ մի հատ նկար առա, որի գումար ամբողջովին գնաց սկերքի ծախսը։ Փակեց ծախսերը։ Լրիվ չփակեց, բայց էլի մեծ օգնություն էր, որովհետեւ այսքան լուրջ գիր չէին կարա տպեինք, եթե ասենք նման մշակութային ժողովուրդ չունենա մեր կողքը։ Դրանց կողքին ես կարամ ձեզ է դնեմ շատ հանգիստ, Նունե ջան, ձեր բարև ծրագիրը, որ առաջերվանից իմ ցուցահանդեսները կլի, իմ դպրոցը կլի, միշտ էլ ցույց եք տվել, միշտ հարցազրույց եք արել։ Եվ ձեր հետ միասին ասենք շատ կան տենց հերոստահաղորդումներ, որ ասենք օգնել են մեզ, օգտակար են եղել, բողոքելու տեղ չունեմ, այսինքն այն հայանպաստ աշխատանքը, որ միշտ արվել է, իմիջիալից մարդիկ անգամ փողի հետ փող չէ, բայց ասենք նույնիսկ ժամանակին են Եղերի տարիներին դրանից առաջ թուրքական նպատակության ժամանակ մեր մեծ առուսները օգնել են տաղանդավոր երեխին, որ գնան կրթություն ստանան։ Կոմիտասը ոնց գնաց կրթություն ստացավ, մյուսը ոնց գնաց, այսօր նույն բանն է, եւ այն մարդը, որ աջակցում է դպրոցին եւ չի ասում պետքա փող տաս, որ քո հերոսի համար դնենք, որ եւ բայց այստեղ խոսքը փողի մասին, այստեղ խոսքը գնում է հայապահպանության մասին։ Ինչո՞ւ մեր դպրոցում ունենք նաև հայերենի դասարաններ, չէ՞։ Այո, պիտի նշենք դա։ Դպրոցի հայերենի դասարաններ ունենք, իրանց տրվում է հայեցի գեղեցիկ ճիշտ կրթություն, ընտանիքասիրություն, պետականասիրություն, չէ՞։ Ասենք, ես իմ աշակերտներին ասում եմ, լավ քաղաքացի եղեք Ամերիկայի համար, որ աշխարհի ամենահզորագույն պետությունն է, որպեսզի լավ մարդ դառնաք, ինչ-որ տեղ միտեղ օգտակար լինեք նաև ձեր երկրին, ձեր Հայաստանին, որովհետև եթե դուք լինեք ցածր մարդ, դու ինչ պիտի օգնեք, մեկ էլի ձեզ օգնի։ Իհարկե։ Բայց սովորեք ասում, երեխի ջան, լավ գնահատականներ ստացեք։ Այսօր իմ աշակերտները, ովքեր ուզում են արվեստի գծով գնան, իրանք առանց վճարելու են սովորում, այսինքն այդ սկոլարշիպը իրանց լրիվ ապահովում է, որ տարեկան այդ 35-40 հազարը չվճարեն։ Փողը մի կողմ դրած, իրանք ամենջապես գործի են ընդունվում։ Չէ՞, դա ավելի կարևոր է, մարդը կարա 5 տարի սովորի կամ 3 տարի կամ 4 տարի, հսկական է տան պեմենտը գումար վճարի, բայց դա անգործ մնա, որովհետև իրանք քեզ կընդունեն, փողի համար կընդունեն, բայց գործ արդյոք կունենաս դու։ Իսկ երբ որ դու գալիս ես եւ ես ֆունդամենտը սովորում ես, ես ABCD-ին ճիշտ ես սովորում, տարաճանաչությունը նկարչության մեջ դու վարպետանում ես, իմ արշակներն անատոմիան սովորում, գծանկարը պրոպորցիոնը, դա ամբողջ իրանց ասում է, իրանց շատ լուրջ կրթություն է տրվում։ Ես պիտի նաև ներկայացնեմ հեռուստադիտողներին այն շատ հաճելի հեռախոսահամարը, Art for Art գեղագիտական դպրոցի հեռախոսահամարը, որտեղ ինչպես նշեց գեղանկարիչը, նաև հայոց լեզու և գրականություն է դասավանդվում շաբաթօրյա դպրոցում, որը ղեկավարում է Ռազմիկի կինը, Հասմիկ Հաջիկյանը, հիանալի մասնագետ, բանասեր կրթությամբ և շատ լավ ուսուցչուհի մասնագետ, այսինքն ձուգընթաց դուք նաև ձեր երեխաներին հնարավորություն եք տալու հայերեն սովորել, գրել, կարդալ, խոսել, որ արդեն մենք կորցնենք նաև այս սերնդի մեջ խոսելու ունակությունը հայերենով։ Եվ ծրագիրը, քանի որ երավարտին է մոտենում, և շատ հետաքրքիր այս խորագիրը, որ խորագիր է, սակայն զետեղված է գրքի վերջին, այսինքն կազմի վերջում, որ Ռազմիկ Սամվելցին է պատկանում, ինձ այն շատ դուր եկավ, ես այս երեկո պետք է ավարտից առաջ կարդամ այս տողերը, որոնք ես զգացել եմ, շատ անկեղծ է այստեղ գեղանկարիչը եղել, և այս անկեղծությունը հենց այն մի կտոր աշխարհն է, որ իրեն է պատկանում, Ռազմիկին, որևէ մեկը դա չի կարող խլել իրենից, նա դա ստեղծել է, իր ինքնատիպ տեսակը, իր օրինակ գույները, այն աշխարհը, որ շատ լեցուն է ու միաժամանակ շատ տարածական, այդ աշխարհը իրենն է, և այդ նա թե ինչպես է նա ընկալել հենց ինքն իրեն, իր արվեստը, իր տեսակը։ Ես վերցում եմ բնությունից մի կտոր և դնում շրջանակի մեջ, և եթե Աստված է ստեղծել բնությունը, ուրեմն ես վերցնում եմ Աստծո ստեղծածից մի կտոր և դնում եմ շրջանակի մեջ։ Ես նույնիսկ հուզվեցի այս տողերը կարդալիս, Ռազմիկ, շատ ուրախ եմ, մենք էլի ենք ունեցել ծրագրեր, հաղորդումներ միասին, բայց այսօր մենք մի տեսակ այլ Ռազմիկ հայտնաբերեցինք, Ռազմիկ Սամվելց Հաջիկյան, պիտի դա նշել, որովհետև աշխարհի շատ ու շատ երկրներում շատերը արդեն որպես սեփականություն ունեն քո աշխատանքները, և այնտեղ նաև Հաջիկյանն է գերիշխում, չես հրաժարվել քո հայրական ազգանունից, շնորհակալություն հայտնել և հուսալ, որ ոչ միայն հոբելյանականներին, այլև յուրաքանչյուր տարի, ինչպես միշտ արվում է, կլինեն ցուցահանդեսներ, հանդիպումներ երեխաների հետ, և երեխաները կընդգրկվեն այս դպրոցում,
կզանգահարեն 281-819-0443 հեռախոսահամարով, կկապվեն իրենց վարպետ ուսուցչին և նրանից դասեր կառնեն։ Եվ այդ դասերը միայն առաջընթաց կխոստանան նրանց համար ցանկացած ասպարեզում, կլինեն նրանք գեղանկարիչներ թե ոչ, դա կարևոր չէ, բայց որ նրանք կլինեն ազնիվ մարդիկ, լավ ստեղծագործողներ և որևէ մասնագիտության մեջ հետևողական, նպատակասլաց, համբերատար մասնագետներ ու քաղաքացիներ, դա խոստանում է վարպետը ձեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այսքանը բարեկամներ, մնացեք բարով, Աստված ձեզ պահապան։ Ռազմիկ Սամվելցի Art for Art գեղարվեստի դպրոցը շարունակում է իր գործունեությունը Գլենդելում։ Հայեցի դաստիարակությունից բացի աշակերտները ստանում են գիտելիքներ գծանկարչություն, գեղանկարչություն և կոմպոզիցիա առարկաներից։ Ավագ տարիքի աշակերտների համար գործում են դասարաններ, որոնք օգնում են երեխաներին ստանալ scholarship և հնարավորություն տալիս անվճար սովորելու բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Այստեղ գործում է նաև շաբաթօրյա հայկական դպրոց, առաջինից մինչև 8-րդ դասարանների ծրագրով։ Ժամադրության համար զանգահարել 818-291-0443 հեռախոսահամարով։ Ռազմիկ Սամվելցի Art for Art գեղարվեստի դպրոցը շարունակում է իր գործունեությունը Գլենդելում։ Հայեցի դաստիարակությունից բացի աշակերտները ստանում են գիտելիքներ գծանկարչություն, գեղանկարչություն և կոմպոզիցիա առարկաներից։ Ավագ տարիքի աշակերտների համար գործում են դասարաններ, որոնք օգնում են երեխաներին ստանալ scholarship և հնարավորություն տալիս անվճար սովորելու բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Այստեղ գործում է նաև շաբաթօրյա հայկական դպրոց, առաջինից մինչև 8-րդ դասարանների ծրագրով։ Ժամադրության համար զանգահարել 818-291-0443 հեռախոսահամարով։ Suzy's Design, 25 տարվա փորձառությամբ կահույքի միակ վաճառակենտրոնը, որտեղ կա մեծ ընտրություն և բարձր ճաշակ։ Խանութում ցուցադրված կահույքը այժմ վաճառվում է առավել զեղչով։ Suzy's Design-ում է միայն, որ կարաչարկվեն հրաշալի գաղափարներ նորահարսերի համար։ Ուշադրություն բարեկամներ, բոլոր ապրանքները վաճառվում են ջախջախիչ զեղչերով։ Միայն Suzy's Design-ում դուք կստանաք արագ և սքանչելի սպասարկում։ Միակը, որտեղ կարող եք վերանորոգել ձեր տան կահույքը և առավել գեղեցկացնել այն։ Suzy's Design. Ուրախ նորություն մեքենա ցանկացող մեր հայրենակիցների համար։ Դուք ապրում եք Լակրասենթա, Լականյադա կամ Թահանգայի շրջանում, այժմ կարող եք այցելել Cars Nine One One-ի նորաբաց երկրորդ կենտրոն Օնիկ Մեհրաբյանի ղեկավարությամբ 3343 Foothill և New York փողոցների խաչմերուկում։ Cars Nine One One 323-222-2400։ Եթե ուզում եք լավագույն ավտոմեքենա ձեռք բերել, կանգ առեք Cars Nine One One-ում Օնիկ Մեհրաբյանի ղեկավարությամբ։ 7Q Spa. Վիճակագրությունը ցույց է տալիս, որ հիվանդությունների մեծ մասը սկսվում է աղիքներից։ Ձեր առողջությունը ձեր ձեռքում է։ 7Q Spa Medical Center-ը հիմա արդեն Գլենդելում առաջարկում է ստամոքսաղիքային համակարգի մաքրում։ Full Detox, ամբողջությամբ մաքրելով ձեր հաստաղիկը մինչև 5 ֆիթ երկարությամբ։ Սա սովորական քոլոնիկ չէ, սա colon hydrotherapy է։ Մաքուր պահեք ձեր աղիքները և եղեք առողջ։ 7Q Spa. Սոնաֆե Adult Daycare, Թահանգա քաղաքի կենտրոնում, բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում։ Սոնաֆե տարեցների ցերեկային խնամքի տուն, ընտրյալ անձնակազմ, անհատական վերաբերմունք, առողջ ծնունդ, ապահով միջավայր, երջանիկ երկարակեցություն, սա է բժիշկ Նուբարջանոյանի նշանաբանը։ Սոնաֆեն կնպաստի տարեցների մեջ առկա ձիրքերի և հիրազների բացահայտմանը և իրագործմանը, քննարկումներ, երկու պահ, լիարժեք ծրագիր։ Սոնաֆե տարեցների տուն, առողջապահական խնդիրների լիակատար բավարարում բժշկի, բուժքույրերի և այլ մասնագետների միջոցով։ Վայելեք բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում, շարունակեք զգալ կյանքի բերկրանքը ձեր հասակակիցների հետ միասին։ All for Health, առողջապահական կենտրոնի մանկաբուժական մասնաճյուղը այժմ գործում է նոր հասցեով։ Բժիշկ մանկաբուժ Գագիկ Խոլյանին այցելելու համար նախապես զանգահարեք։ Մեզ համար կարևոր է ոչ միայն ձեր երեխաների առողջությունը, այլ նաև ժպիտը։